ես հետ վերադարձա տուն ու իրանք մայր ու տղա հարցակում գործեցին ինձ վրա։ Ինքը պահանջեց, որ հրաժարվեմ կամ էլ պետքա հեռանաս տանից։ Նրանք ուզեցան հաջորդ օրը երեխային գողանալ ինձանից։ Այս տիկնոջ բնականը առանձնահատուկ է եղել վերանորոգման առումով, այնքանով, որ պատերը ներկված են եղել սեփական արյունով մհերի թեթև ձեռքով, որտեղ մասում են, հանցագործություն են անում, սա հանցագործություն է։ Ամենուր ինքը խմում է, մամայից նեղացնում է, մամայից խփում է։ Օրինակ ասել ես, չգիտեմ, մհեր կամ պապա, արի այսօր մի խո։ Պապա։ Հա, պապա։ Ես իրեն պապա չեմ ասել։ Չստացված պայքար դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։